Իրենք ուղակի կաշկանդված են մեկ հանգամանքից, որից դատավարությունը կարող է հրապարակային լինի, եւ դատավարության ժամանակ իմ հարցադրման իրենք չկանան ոչ մի բան պատասխանեն։ Բանը նաեւ է, որ Վարդան Պետրոսյանին թույլատրում է օրենքը ձերբակալել, ես բազմաթիվ անգամ ասել, միայն այն պատճառով, եթե Վարդան Պետրոսյանը փորձել է կատարել դիմել փախուստը եւ դա էլ կարող են իրենք նյութերով հիմնավորել։ Չունեն տենց ապացույց։ Վարդան Պետրոսյանը դուրս է եկել իր հիվանդանոցից եւ գնացել է այն բնականը, որ ինքը վերջի 10 տարվա մեջ ապրում է։ Եվ մենք ունենք ապացույց, որ քննիչը նախորդ իմացել է, որ հիվանդանոցից դուրս գրվելուց հետո ինքը գնալու է իր քրոջ տուն։ Այսինքն քննիչի նյութերում այդ ապացույցը ունեցել է։ Հետևաբար անտրամաբանական մի քայլ են իրեն կատարել, որ գնացել են հարցում են արել գյուղապետարանին, որ Վարդան Պետրոսյանը իր գյուղի բնակարան տուն գնացել է, թե ոչ։ Սա է այն ապացույցը, որ իրանք չեն ուզում, որ լսեն հարությունը, այսինքն այն նախագահության գաղտնիք հանդիսացող ապացույցը, մենակ այդ փաստաթուղթն է, ուրիշ փաստաթուղթ չունեն։ Եվ իրենք վախում են, որ ամբողջ հանրությունը իմանա, որ ապօրինի անօրինական է եղել ձերբակալումը Վարդան Պետրոսյանը, սա է պատճառը, ուրիշ պատճառ իրավական չկա։